Ուրեմն պաշտպանության նախարարությունից ինձ ուղված գրություններից մեկում նմանատիպ է սյուրատիպ գրություններում գրվում է, որ մենք նույն մարդուն, նույն գործնեության համար, նույն կոչումին չենք արժանացնում։ Կարդալով հանդերձ մտածում ես, որ միգուցե ես ստացել եմ ազգային հերոսի կոչումը և երկրորդ անգամ եմ դիմվում։ Ոչ, ես չեմ ստացել և ուզում եմ հղում անել պաշտպանության նախարարության այդ նամակներ ուղարկող կազմակերպությանը, որպեսզի օրենքը լավ կարդա և հասկանա, երբ ինձ կշնորհվի ազգային հերոս և երկրորդ անգամ նույն պատերազմի հետ կապված կներկայացվի, կարող են մերժել, կամ հստակ մերժեն, կամ շնորհեն։